հետա մի հարցում կապված Նիկոլ Փաշինյանի վերջին այցելությունի մաս բարեկային գնդի այսպես գումարտակների բացման մասով ասում էին մարզպետները կպական падգամավորները խառնվել էին իրար որ ըստ պատշաճի Նիկոլ Փաշինյանին ընդունեին մարզերում ինձ հետաքրքիր դուք Սյունիքում եղել եք պարոն Խաչատրյան այդ օրը իսկ եղել է խոսակցություն որ դուք խոստացել եք հենց իշխանություններին մասնարարպես Նիկոլ Փաշինյանի որ ամեն ինչ կանեն որ մարզում լավ ընդունեն որտեղ խոսակցություններ կա որ նման խոստում հենց դուք եք տվել պարոն Խաչատրյան Եղել է նման խոսակցություն, թե որ դուք ցույց եք տվել ամեն ինչ կանեն ընդհանրապես վարչապետը կարիք չունի խոստումների եւ իրեն ընդունել չընդունելու։ Սյունիքում մի շատ եմ եղել էր դա արդեն 2021 թվականի երկրորդ հարկը։ Քաղաքական արարքներ են եղել, հիերարխիկ ավերակներ արի այո, քաղաքական արարքներ են եղել, որը քրեական գնահատականի ստացել, արդյունքը քրեական գործեր մեղադրանքներ են առաջադրվել, դա որևէ կապ չունի Սյունիքի ժողովրդի հետ։ Առանձնահատուկ պատրաստելու կարիք չկա։ Այդ իսկ նպատակով ես չեմ գնացել, որ նման խնդիր ընդհանրապես չկա։ Վարչապետը երբ ուզում գնում է Սյունիք եւ այնտեղ հանդիպումների արում ըստ իր օրակարգի եւ իմ ներկայությունը կոնկրետ այդքան էլ անհրաժեշտ չի եղել, ես այլ աշխատանքներով այդ օրը պաշտպանության բնագավառին վերաբերող եղել եմ այլ օրս։